ասեք է դիմակ չեք դնում։ Դուք ինձ կանգնացրել եք դիմակի համար։ Մի րոպե ասեմ, դուք ինձ ներկայացրել եք։ Ինչի՞, ասեք, մի րոպե։ Համար երկրորդ անգամ չեմ ներկայացրել։ Չէ, ինչի՞, ինչի՞ մարեք, ինչի՞։ Չէ, դուք էլ դիմակ չեք կրում, դուք էլ դիմակ կրեք։ Դուք սխալ եք։ Ես չեմ տալու դոկումենտ։ Տրանսպորտային միջոցի վարորդը պարտավոր է։ Ասում եմ, բա դուք քիչ եք կրում դիմակ։ Լսում եմ ես։ Երթևեկության անվտանգության մասին օրենքի 24-րդ դոկումենտի 5-րդ մասի համաձայն տրանսպորտային միջոցի վարորդը, երբ որ ոստիկանության ծառայողը պահանջում է ներկայացնել վարորդական վկայական, ինչի համար է պահանջում, կասեք իմանամ։ Ներկայացրեք։ Ինչի համար, չէ, ասեք, ինչի համար, դուք սկզբից կանգնել եք, ասում եք դիմակ չեք կրում, չէ՞։ Կառավարությանը։ Չէ, դուք ասել եք դիմակ չեք կրում, չէ՞։ Լսում եք։ Բայց դուք հենա ինքը դիմակ չի կրում, հենա։ Հարց եք տվել։ Հեսա ես իրան հարցն եմ։ Բարև ձեզ։ Բա դուք ի՞նչ դիմակ չեք կրում։ Ուրեմն դուք դիմակի համար եք ինձ կանգնացրել։ Ես ներկայացրեք ձեր բարոյին։ Չեմ ներկայացնում, դուք ասում եք։ Ուրեմն կտեղափոխեք։ Ոչ մի տեղը չեք տեղափոխի դուք։ Կտեղափոխեք։ Չեք տեղափոխի։ Ուրեմն չէ, մի հատ ինձ ասա, դուք դիմակի չեք։ Եթե ես դիմակ չեմ կրում, դուք ի՞նչ դիմակ չեք կրում։ Չեք ներկայացնում ձեր փաստաթղթերը։ Դուք կանգնացրել եք, ասում եք դիմակի չեք կրում, չէ՞։ Ինչի համար ներկայացնեմ։ Դուք դիմակ կրում եք, որ ես կրեմ։ Դուք օրենքի մարդ եք, դուք ներկայացրեք, դիմակ կրեք։ Գոտի էլ չկապած։ Ահա ամրագոտի եղել է, ես վկա ունեմ։ Ես առանց քսած չես։ Ինքը իրավունք ունի, տաքսու մեջ իրավունք ունի չկցի։ Այդտենց օրենք կա, հա։ Մտեք գայի հարցրեք։ Տաքսու մեջ ուղևորը իրավունք ունի։ Արձանագրեք։ Չեմ ներկայացնում, չեմ ներկայացնում։ Ոչ մի տեղը չեք կարա տեղափոխեք դուք։ Չեք կարա տեղափոխեք, դուք ի՞նչ դիմակ չեք կրում։ Դուք օրենքի մարդ եք, ի՞նչ դիմակ չեք կրում։ Տեղափոխում եք հատուկ պահպանող։ Ոչ մի տեղը չեք տեղափոխում։ Ես հեսա մտնում եմ նախարարություն, տենամ դուքի դիմա, դուք դիմակի համար եք կայնացրել, բա դուքի չեք կրում։ Ասալը։ Ձենդ մի բարձր։ Ոչ չբարձացնեմ։ Այդտեղ ձենդ մի բարձրացրեք։ Ոստիկանության օրինական բանը չկատարելու համար 5 ամսաց սովորող ինչ ոստիկանություն պետք է։ Դուք իրավունք ունեք տանեք, դուք իրա։ Չէ, դուք իրավունք ունեք տանեք։ Չեմ նստում կողքը, դուք իրավունք ունեք տանեք։ Ուրեմն կկանչենք հա։ Ո՞ն, ո՞ն կկանչի։ Չէ, ոչ մի տեխնիկայով էլ չեք կարա տանեք։ Հրաժարվում եք ներկայացնել ձեր վարորդակցությունը։ Ինչի՞ համար ներկայացնեմ։ Ես խախտում եմ արա։ Այո։ Ինչ խախտում եմ արա։ Նկարել ես ցույց տուր։ Ինչ խախտում, խախտումս ասա։ Չէ, ասա, ինչ խախտում եմ արա։ Ինչ խախտում եմ արա։ Ամրագոտի չեք։ Ինչ ամրագոտի։ Ես ամրագոտի եմ, սուտ ես խոսում։ Սուտ ես խոսում դու։ Զենիթ մի բերծ։ Ոչ չբարձացնեմ, սուտ ես խոսում։ Չեմ։ Դու գործուն ես իմ ավտոյի հետ։ Իմ ավտոյի դու գործուն ես։ Մի կպի։ Չեմ կպնում ես, դու ես իսկ դու հեռու գնա, եկել մտել։ Հրաժարվում եք ներկայացնել։ Դուք դիմակի համար եք ինձ կանգնացրել։ Դուք սուտ եք խոսում։ Հրաժարվում եք ներկայացնել։ Չեմ հրաժարվում, հետ կանգնի։ Իմ մոտից հետ կանգնի։ Հետ կանգնի։ Ինչ է ներկայացնում, ինչի՞ մը ներկայացնում։ Վկայականը հաշվառվում վկայագիրը։ Ամրագոտը չօգտվելու համար վարչական արձանագրություն եմ կազմում, մոտեցրեք։ Ամրագոտի ես քցել եմ, սուտ ես խոսում։ Ես նկարել եմ, սուտ ես խոսում։ Միվայկյան բարև ասում, մի հատ էլ մի ռոպե անջատեք։ Չէ, չէ, ինչի՞ համար։ Անջատեք ասեմ, Միվայկյան։ Մոտեցրեք։ Ես էլ համարները իրանք դիմակ չեն կրել մեքենայի մեջ, ինձ են ստիպում։